Սիրելի ընկերներ, ողջույն։ Ամառվա այս տապին, երբ ցանկանում ես հեռու մնալ ցանկացած ջերմային ազդեցությունից, սակայն սիրտդ շատ համեղ խմորեղեն է ուզում, ապա դիտիր այս տեսանյութը, քանի որ այն հենց քեզ համար է պատրաստված։ Այս գեղեցիկ, յուրահատուկ տեսք ունեցող, ախորժելի և հիանալի համադրությամբ խմորեղենը փրկություն է ամառվա տապին։ Եվ այսպես, վերցնում ենք ցանկացած թխվածքաբլիթ, որը որ սիրում եք, պարզապես հաշվի առեք, որ թխվածքաբլիթն էլ իր ուրույն համն է տալիս այս խմորեղենին։ Մանրացնում ենք, լցնում ենք բլենդերի տարայի մեջ և հարում, մինչև թխվածքաբլիթը վերածվի մանր փոշու։ Որից հետո վերցնում ենք 80 գրամ կարագ և հալեցնում ենք կամ ջրային գոլորշու վրա, կամ միկրոալիքային վառարանում։ Ի դեպ, չմոռանամ ասել, որ ինձ մոտ 500 գրամ թխվածքաբլիթ էր։ Իհարկե, քանակը կարող եք փոփոխել։ Հալեցրած կարագը լցնում ենք թխվածքաբլիթի վրա և լավ խառնում, որից հետո նախապատրաստում ենք ձևամանը։ Վերցրեք ցանկացած ձևաման, որը որ կա տանը ձեռքի տակ։ Ես այսօր վերցնում եմ խոհարարական օղը և հատակը, ահա այսպես, ծածկում եմ սննդային թաղանթով, լավ ամրացնում եմ։ Դրամագիծը որոշեք ինքներդ, որից էլ կախված կլինի մեր պատրաստի խմորեղենի բարձրությունը։ Ձևամանի մեջ լցնում ենք զանգվածը և շատ լավ սեղմում ենք հավասարացնելով։ Դնում ենք մի կողմ, կարող եք տեղափոխել սառնարան կամ թողնել սենյակային ջերմաստիճանում։ Առանձին թասի մեջ լցնում ենք 20 գրամ դոնդող և 100 գրամ ջուր։ Խառնում ենք, դնում մի կողմ։ Պատրաստում ենք երկրորդ շերտը, որի համար 360 գրամ կաթնաշորին, ավելացնում ենք շաքարավազ ըստ ճաշակի, ես ավելացնում եմ 3 ճաշի գդալու, կարող եք ավելի շատ ավելացնել, եթե ավելի քաղցրեք սիրում։ Ավելացնում ենք 200 ml սերուցք, վանիլին և 300 գրամ ազնվամորի։ Այս ամենը շատ լավ հարում ենք, մինչև ստանանք կրեմանման գրեթե համասեր զանգված։ Ահա այսպիսի զանգված պետք է ստանանք։ Այս ընթացքում դոնդողը ուրճում է։ Այն պետք է հալեցնենք ջրային գոլորշու վրա։ Ոչ մի դեպքում չենք թողնում, որ այն եռա, այլապես կկորցնի իր հատկությունները։ Հալեցնելուց հետո դոնդողի զանգվածը ավելացնում ենք կաթնաշորային զանգվածին և նորից հարում մի քանի վայրկյան, մինչև ստանանք համասեր զանգված։ Կարող եք գթալով էլ խառնել այս էտապում։ Երբ ստանում ենք համասեր զանգված, որն ունենում է ահա այս տեսքը, վերցնում ենք մեր թխվածքաբլիթային շերտը և նրա վրա լցնում երկրորդ կաթնաշորային շերտը։ Հավասարացնում ենք և տեղափոխում ենք սառնարան, մինչև այս շերտը սառչի։ Երբ արդեն շերտը սառչում է, պատրաստում ենք երրորդ շերտը։ Վերցնում ենք ցանկացած համի ժելե, ինձ մոտ այս պահին բալի համով ժելե, ավելացնում ենք տաք ջուր, մոտավորապես 150-170 ml ջուր է։ Լավ խառնում ենք, ըստ ցանկության ավելացնում ենք սննդային գունավորիչ, որպեսզի մեր խմորեղենի գեղեցիկ տեսք ունենա և գույները համադրվեն իրար հետ։ Լավ խառնում ենք, ապա սառնարանից հանում ենք խմորեղենը և նրա վրա լցնում ժելեի շերտը։ Նորից տեղափոխում ենք սառնարան, մինչև շերտը կայունանա։ Մոտավորապես 1 ժամ անց շերտը շատ լավ կայունանում է։ Հանում ենք սառնարանից, զգուշորեն սուրդանակի օգնությամբ հեռացնում ենք ձևամանը, ահա այսպես, նուրբ շարժումներով։ Դանակով մեզ օգնելով զգուշորեն հեռացնում ենք նաև սննդային թաղանթը, զարդարում ենք ըստ ճաշակի և մատուցում։ Ավելորդ չեմ համարում ասել, որ այս խմորեղենը պետք է պահել սառնարանում։ Ահա այսպիսի օրիգինալ ու գեղեցիկ խմորեղեն ենք ստանում, որը շատ համեղ է, շատ նուրբ է, հետաքրքիր ու օրիգինալ տեսք ունի։ Ահա տեսեք, թե ինչ ախորժելի է։ Վստահաբար խորհուրդ եմ տալիս փորձել, քանի որ վստահ եմ, ընտանիքի անդամները, հյուրերը բոլորը գոհ են մնալու և միայն շնորհակալություն են հայտնելու այս համեղության համար։ Սիրելիներս, եթե հավանեցիք տեսանյութը, մի մոռացեք սեղմել լայք, կիսվել ընկերների հետ, բաժանորդագրվել ալիքին և իհարկե գրել ձեր մեկնաբանությունը, որ ինձ անչափ ոգևորում է։ Այսօրվա համար այսքան, բարի ախորժակ։